Զիլհայնակիցներ իմ տեսաբլոկում տեղ գտած վերջին 4 նյութերը, որ վերաբերում էին իմ հุշերին, Կաֆվազ կաթողիկոսներին, բավական իմ սպասացից ամեն դեպքում ավելի արժանգական ունեցան մեր հանդիպման շրջանում, եւ հակասական անշուշտ մեկնաբանություններ գտան, տրվել էին։ Եվ ճիշտնասած, եթե ես սովորաբար աշխարհիկ մարդկանց ասենք vorakumnerin որ որպես կանոն աշխատում եմ չպատասխանել, բայց եթե vorakumner են հնչում իմ հասցեին հոգեորայական անձանց կոգմից, ա այս mass-ով ճիշտ չեմ գտնում որ անպատասխան թողնեմ, մասնավորապես ասենք Կոմիտաս Վարդապետի եւ Տեր Վահրամ Մելիքյանի շուրթերից հնչած այն անչ խոսքերը, թե ես ծառայում եմ օտար եւ մութ ուժերին, ճիշտ եմ գտնում, որ պատասխան տրվի, որովհետեւ ես մի քիչ արտառոց եմ ինձ համար եւ իսկապես դա պետք է դրվի։ Ես ուզում եմ շատ կարճ նախ անդրադառնամ մեր եկեղեցի ստապնության այն իր պատմության ամբողջ դարի ընթացքում ուղեկցած այն երևույթին, որ մեր Կաթողիկոսները ոչ միայն չմիացնի այլև մյուս Կաթողիկոսները իրենց տարբեր նստավայրերը ունենալով ուրեմն միշտ նույնիսկ նույնիսկ պետականության գույքյան պայմաններում իրենց շատ ավելի բարձր են դասել, քան ասենք թակավորներին այսինքն եկեղեցին ոչ թե ինքն իրեն ճապից դուրս կարևորել է երբ որ մենք պետություն չենք ունեցել եւ իր խոսքով պետական գործառույթները վերցրել է իր վրա այլ ոչ միայն իսկ երբ որ մենք պետություն ունենային եկեղեցին նորից նորից իրեն միշտ ավելի բարձր դասել օրինակ անի մայր տաճարը ունի շինարական արժանացում Աջ արձանագրության մեջ սովորաբար արձանագրում ինչպես է լինում, ինչով է լինում, թե ում թակավորության օրոք, ում հայրապետության օրոք, սովորաբար ասենք, բայց ես եկ Բագրատունյաց թակավորություն եւ Գագիկ առաջին թակավոր, թակավոր, որը արքայի արկայի արքայի տիտխոս ուներ, շահանշահի այսինքն, եւ ինքը թակավոր էր հայոց եւ վրաց բաց անի մայր տաճարի հենց շինարական արձանցյան մեջ նախ հիշատակված է Սարգիս Կաթողիկոսի անունը եւ ապա մի այն, այսինքն՝ ստորադասված արքայի Գագիկ Թակավորի անունը։ Այսինքն նշում է, թե եկեղեցին ումը ող կառուցwebs Թակավորը ստորադասված է հիշվում։ Ինչեմ խոսում արդեն այն ժամանակների համար, երբ որ մենք կործրել ենք մեր պետականությունը եւ այն ժամանակ Արդեն մեր հոգևոր Կառույցը, Կառույցի Պետերը, մեր Կաթողիկոսները ինչպես էին ծառայում օտար եւ մութ ուժերին։ Օրինակ Գիրակոս Կաթողիկոսը 15-րդ դարում ըհ պատմում է այն մասին, սա Թովմա Մեծօփեցու աշխատությունից է, պատմությունից է, թե ինչպես մեր կաթողիկոսները իր խոսքերով եմ ուզում ասեմ, հենց պատմիչի խոսքերով, սեփական հոտի անհակ կղեկումները, որոնց պատճառով շատերը մահմեդականություն ընդունեցին։ Ուր էր հասցրել սեփական սեպակ, հոտի կղեկումները։ Այսինքն ոչ թե թշնամու մահմեդական տիրակալների պարտադրանքով, մահվան սպառնալիքով, այլ մեր կաթողիկոսների անհակ կղեկումների արժունքում հոգի որոշ զանգվածներ ֆրկվելու համար, ազատվելու համար այդ անիրավ կղեկումներից ընդնում էին մահմեդականություն։ Կամավոր մահմեդականություն ըստեյության։ Ուրեմն է սովորենք բռնի մահմեդականա պատմությունները առհասարակ մեծ վկայություններն են հիմնականում որ թողել են դրանք ավելի, բայց օրինակ 15-րդ դարում ահա այդպիսի վիճակ էր։ Ա Սակ իրაკոս կաթողոս կաթողոսի խոստովանությունն է կարծես։ Նույն 15-րդ դարում օրինակ ախտամարի Զաքարիա կաթողիկոսը կա, որը այս դեպքում արդեն առաքել Դավիժեսու պատմության մեջ, կարդում ենք հետեւյալը, որ կաթողոսը ներկայանում է 8-րդ հարի Զաքարիա Կաթողիկոսը ներկայանում է Թավրիզի Ջահանշահ Փադիշահին, Թավրիզի տիրակալին, ադրբատականի տիրակալին, եւ ինչպես պատմիչն է ասում, բազում ընցաներով եւ ըստեյցյան այդ կաշարքի դիմաց ստանում է Էջմիածնի Կաթողոսությունը։ Պատմիչի խոսքերով ասած, Փாதிշահը իեց զմա պարկև Կաթողոսությունը Սուրբ Էջմիածնա։ Աինն ծաները, որ Զաքարիա Կաթողոսը հավաքել էր այդ բազում ծաները, սա հենց sepen հոտի Կեղեքումների արցունքում էին հավաքագրվել եւ որոնց միջոցով կաշառելով Թավրիզի տիրակալին Աղթամարի կաթողոսը 1461 թվականին հայտնվում է դառնում է ոչ միасնի կաթողոս։ կատորուկոս. Մեր կաթողոսները՝ դարաշրջակ ամբասիր ծառայություն են մատուցել հայ Հայաստանը նվաճած հայ ազգին ստորական վիճակի հասցրած տարբեր դիրակալների։ Պոլսո պաթրիարք որ հետո դարձավ ամենայն հայկատողոս Գևորգ IV օրինակ երբ դեր Սողո պատրիարք էր իրambassir ծառայությունների համար սուլտանին པարքեվատրվեց օրինակ սուլտան Աբդุล Ազիզի կողմից 1861 թվականին པարքեվատրվեց աշքանշանով սուլտանական աշքանշանով, որի վրա պատկերված էր կիսալուսինը նրանք ովքեր վարժ են եւ առասարակ կիսալուսինը պատկերացնում են մսկիտների կամ մինարենների գագաթին գմբեթի ծայրին սխալվում են Բդ պիտի հաշտվենք այն իրականության հետ որ կիսալուսինը շատ հաճախ զարթարել է ամենայն հայոց կաթողիկոսների կամ պատրիարքների հոկեվոլ արաշնուկների կուրսքը իրենցambassir ծառայության համար։ Իդեպ այդ նույն շքանշանից Հովանես Այվազովսկին մեր մեծանուն Ծովանեկարիչը, երբ որ շքան ստացել էր նույն Աբդուլազիս Սուլթանից, այդ շքանշանը կախեր տվել իր Rex Anno Shanvz-ից եւ շրջում էր հասարակական վայրերում։ Նույն կաթողիկոսը, նույն Գևորգ IV, երբ որ արդեն Եղավ 1866 թվականին ձեռնադրվեց կաթողիկոս ընդհանրի մի քանի տարի անց այս անգամ արդեն ցարական ցարի կողմից 1871 թվականին պարքեվատերվեց օրինակ Ալեքսանդր Նևսկու շքանշանով այդ արքիը չէ ոսմանյան տիրապետության տակ բոլսո պատրիարքը պարքեվներ էր ստանում Իս tsarայությունների համար սուլտանը Վարշաթույից, սուլտաններ Վարշաթույից լինում, երբ որ կաթողիկոս էր, նույնպեսի համանման tsarայությունների համար Վարշաթույից էր լինում tsարը։ Ես կարծում եմ շատ միամիտ պետք է լինենք։ Ավելին, տխմար պետք է լինենք կարծելու համար թե այդ քանշանները սուլտաններից կամ ցարերից օրինակ Գևորգ IV-ին տվյալ պարագայում դրվում էին սեփական հոտին ծառայելու համար դրանք դրվում էին սեփական հոտին կղեկելու սեփական հոտը կախվածության ճնշված ստրկական վիճակի մեջ կայուն ստրկական վիճակի մեջ ապահովելու եւ նման ծառայությունների համար սա ինքնին հասկանալի է ռուսական իշխանշաններ օրինակ այս անգամ ասենք շուպ վլադիմիրի իշխանշան օրինակ 1848 թվականին այդտիսի իշխանշանով ապահովա տրվեց ներսես աշտարակեցին նորից եմ ասում միամիտ չեն կարող լինել եւ parzis parzë բարզ թե մեր կաթողիկոսները հայաստանը նվաճած օտար պետությունների սուլտաններ ու թակավորներ նրանց կողմից ինչ ծառայությունների համար էին բարկեվադրվում աղթամարի կաթողիկոսներից վերջինը խաչատուր կաթողիկոսը որի կիսանդրին Մարմարը մարմար քարից -մար կերտված է, գլխի մասը ջարդել են, բայց մնացած հատվածը ամբողջական է եւ պահվում է Վանի թանգարանում։ Կաթողիկոսը ողջանվել է 1895 թվականին, շատ երկար, մոտ 30 տարի աղթամարի կաթողոսությունն է վարել։ Այս կաթողիկոսի կուսքը օրինակ ոչ թե մեկ սուլտանի, իրարահաջորդ սուլտանների կողմից որենամ ստացած, տալբեշ քանշաններ են զարթարում ամենը քիսալուսիններով ունենք լուսանկարը, եթե մեկը վան է, այցելում վանի թանգարանում կարող է կաթողիկոսի արձանը տեսնել, ա չքանշաններն են, եւ թուրքերը հիմա այդ արձանը իրենց հարազատ է, աչքի լուսիպես պահում են, թանգարան են դրել, հենց մենակները համար, որովհետեւ տեսնում են, իրենք երևի նույնիսց չեն իմանում, դա ում արձանն է baş دەտնում են որ մի արձան է ուրի քուրսքը այդ անznավորության բազում քիսալուսիներով զարթարված սուլտանական շքանշաններ են զարթարուն եւ անշուշտ իրենց համար դա արժեքավոր է եւ պահպանում են խաչատուր կաթողոսի արձանը դերվահրամի լուսանկարը կայքի մեջ ինչ հետարքիր էլի ուրեմն լուսանկարը տեսեք Տեր Վահրամ Մելիքյանը Էջմիածնի խոստնակն է ես նորմալ եմ գտնում երբ որ նման ազնավորությունը երբ որ իր լուսանկարն է դնում եւ մի ֆոնի մի ֆոն էլ կա ինչ որ մի հետին պլանում ինչ որ papկերներ դա լինի օրնակ մայր տաճարի Էջմիածնի ուրեմն papկերը միշտեր հետարքիր էլի օտարը ինչպես է ցկում մարդուն հայ հոգեորականին ինչ հարազատ է օտարը դերվարամ ամոթ կլիներ եթե մայրաթուր սուրբեջմիածնի պատկերը ձեր տիկունքում լիներ ձեր նկարինքից չէ որ դուք այդ կառույցի պաշտոնյան եք եւ պաշտبانը խոստակը չգիտեմ ինչու է մեր հոգեորականությունը օտարն այդքան հարազատ Մեր լուսանկարում հետին պլանում չեմ անում գուցե 파ริզյան տեսարաներ, գետ կար, գուցե սենաներ, օտար եվրոպական ինչ որ քաղաք։ Շատ ենք սիրում օտարը, բայց ինձ համար օրինակ հանդուրժելի չէ, երբ որ 파ռս մահկանացուն է օտարасեր անշուշտ հայ arakhelakan եկիղե սուդաստիրակության արցունքում, դես է մի կերպ, մի կերպ գուցե

տարիների եւ դարերի ընթացքում հլուհնազանդ ծառայել են մեծ նվաճած օտար երկրների ցեղերի ղեկավարներին, սուլտաններին, ցարերին, չգիտեմ, խաներին այս կառույցի ներկայացուիչը բարոյական իրավունք ունի ոչ թե ինք, որևէ մի հայ մարդու օտար եւ մութ ուժերին ծառայելու մեղադրանքներ կայացնի Կաթողոսների հուշերիս մեջ ես մի վրիպում եմ ցույց տվել եւ հետո եմ անդրադարձել որ դա նույնպես կարեւոր էր դա հանդիպում չէր ես չեմ հանդիպել կաթողիկոսին հանդիպումն փորձ էր 97 թվականին Թիֆլիսի հայ համայնքի ներկայացիչ Տիկին Եկատրինա Караպետյանը եկել էր Երևան Ես արդեն մի քանի տարիներ էր որ ճանաչում եմ Տիկնոցը։ Տիկնոցը 70-ն անց։ Քին վերելել էր իր հետ դեր Վազգի վհապարի ժամանակներում Թիֆլիսից տարբեր խնդիրների հայ համայնքին հուզած, տարբեր խնդիրների հիմնականում եկեղեցիների հետ կապված բողոքներ, ահազանգեր, տարբեր ուրեմն գրություններ դրանս կրկնորինակներներ ներբերել եւ նույնիսկ որ փոստումը ամեն փոստով էին ուղարկել փոստի այդ կտրոնները կուտակած մի տրցակ, մի ամբողջ տրցակ։ Բերել էր մի օր ումին Զանգեզտա 97 թվականներ եւ ասեց. ես եչմիածին պիտի գնամ։ Խնդրեմ, եթե ժամանակ գդիր գտ, եւ ինձ ուղեկցիր, մենակ չգնամ եչմիածին, այսինչ հարցով օգում եմ ներկայացնեմ այս ամենը ասեց վեափարին՝ ղարիգին արաջիններ այդ օրերին։ Ես ասացի, որ ես չեմ կարծում, որ վեր կանանք, գնանք Էջմիածին, վեափարը զբաղված կլինի, գուցե այդ օրսքի Էջմիածնում չլինի, ով գիտի, իմ կարծիքով վաղորոք ժամադրություն հարկավոր կլինի։ Այդ հարցը մինչև չլուծենք, իմաստ չունի Էջմիածին գնալ։ Եկատրինա Կարապետյան ինձ ասաց, որ իրակի օր էր, լավ հիշում եմ, այդ զանգը, որ ինձ ուրեմն ստացել է, ասաց՝ «Ես հենց այսօր հանդիպել եմ Արարատյան թեմի առաջնորդին, որ մեր ներկայիս կաթողիկոսն էր այն օրերին Արարատյան թեմի առաջնորդը, եւ ինձ թեմի առաջնորդը խորհուրդ է տվել, որ վաղը գնամ երկու շաբաթի օր, եւ ասել է՝ «Վաղը գնացեք, ձեզ կընդունի»։ Խնդրում եմ ինձ ընկերակցես վաղը միասին գնանք։ Այդ խոսքը որ ասեց, ճիշտն ասաց, նորից որտեվ uğակի կաթողիկոսի հետ կամ կաթողիկոսի այդ վեր հայ հայանում պաշտոնյաները կան վերջապես որ ժամադրություններն են ընդունում եւ նշանակում, չէ՞ վերցված մի քիչ կաս կասկածանքի մեջ էս կար, բայց ամեն դեպքում ասացի որ մարտի թիֆրիցից եկել հասել է Երևանը։ Եվ իհիշում եմ շատ զբաղված էի, բայց բարույապես սուղակի ճիշտ չգտա, որ ես Երևանից Էջմիածին զլանամ ուղեկցել, իբրոր մարթիֆլիսից է եկել։ Եվ եկել էր հայ համայնքի հանձնարարականով բազմաթիվ տարիներից կուտակված խնդիրները հավաքած ամբողջ գրությունների կրկնօրինակներ։ Վերջապես երկու շաբաթ օր առաջ օտյան մենք Էջմիածին մեկնացինք հասանք եչմիածին մտանք մայր տաճարի տարածքը երբ որ հասանք մայր տաճար տիկին կարապետյանը ասաց մի բան կան գարավ մայր տաճարի մուտքի մոտ զանգակատան մոտ ասաց ուզում եմ որոշել եմ այստեղ մոն վառեմ բայց ով գիտի գուցե ոเปลն էլ կարևոր է, է վերադարձին մոն կվառեմ դեր գնանք մերս ինչի համառ եկել եմ այս խնդիրները դեր սրանք են կարևոր ուրեմն կուտը ժöpըն կարևոր է։ Ուրեմն մոտեցանք դարպասին, կից մի փոքր շենք կա մեկ հարկանի, փոքր բացվածք ունի լուսամուտ, որ պահակը կաներսում։ Հիշում եմ մի տարեց մարդ էր, հերախոս կար իր ձերքին։ Ուրեմն ես ներկայացրեցի Տիկնուչը, ասացի Թիֆլիսից է եկել հայ համայնքի հանձնարարականով։ Բազմաթիվ խնդիրներ են կուտակված։ Նույնիսկ Վազգեն Վեհափառի ժամանակներից ուղարկված նամակների կրկնօրինակները ելել էր ամբողջ այդ փոստի կտրոնները մի տասնյակ, տասնյակ ուրեմն գրություններ։ Տիկին Կարապետյանն ասում էր, որ էս ամենը անպատասխան են մնացել տարիներից ի վեր։ Եվ հիմա ինձ ուղարկել են։ Ես տանձնել եմ եւ խոստացել եմ, որ ինչը լինի, ինչ գնով է լինի, անզնտ պես պիտի հանդիպեմ կընտրեմ 2-3 ամենակարևոր եւ ավելի արդիական նյութերը դրանց շուրջ միայն խոսեմ մնացածը արձեր են այս կերպ նորինակներ ամեն դեպքում կփոխանցեմ կաթողիկոսին բայց խնդիրները անցած ժամանակի են արդեն որ ամեն դեպքում ունենա թեւ պիտի որ ունենային որովհետեւ ոստովի ուղարկված եղել եղ, եղ ժամանակին ի խոսքով ուրեմն ներկայացրեցինք այս ամենը պահակին պահը հրախոսը վերցրեց եւ հիշում եմ անունը ում հետ որ խոսում էր հայր արտակ ուրեմն կապվեց վեհարանի պատասխանատուն էր ներկայացրեց խնդիրը եւ պատասխանը եղա որ թող սпасեն հաճի անախ ներելություն եմ խնդրում նախ ասված որ թող գրությունները ամենը թողնեն զեզմոտ մենք հետո կվերցնենք տիկինը բահա նույնն է փոխանցեց տիկնոջ տիկինն ասեց տարիներ փոստով ուղարկվել է եւ ես հիմա ինձ չի բավարարում ես պիտի թեկուզ 3 րոպե թող ինձ ընթունի 3 րոպե 1 2 հաս նույնիսկ Անզնապես պիտի հանդիպեմ, ես պիտի պատասխան տամ Թիֆլիսում մեր հայությանը, երբ որ ուղակի սпасում են ինձ, ես չեմ կարող վերադառնալ եւ ասել, որ ես አልչեմ հանդիպել։ Եվ չհամաձայնեց գրությունները <th>թողնել պահակի մոտ փոխանցելու պայմանով չհամաձայնվեց եւ ասեց հայրարտակ այ դեպքում պիտի սпасեք։ Դե բնականաբար պիտի սпасեինք, ես ինքս էլ մտածում եմ այ որ և մենք ասացինք, որ մենք կսпасենք այնքան, ինչքան հարկավոր կլինի, և մենք խնդրում ենք, որ չմոռանanak, որ հյուրեր կան եւ սпасում են, և որ ժամին էլ որ լինի, լուր տվեք, որ մենք ուրեմն, այսինքն, Լիքին Եկատերինա Կարապետյան, որ ներս մտնի։ Անցավ 1 ժամ։ Անցավ 2 ժամ։ Պահագի մոտ ուղակի կանգնած ենք, պահագի ենք զրուցում այդ ընթացքում։ Եկատերինա Կարապետյանը էլ ինչ ասել, որ չփاطմեց, այսինքն պահակը արդեն ամբողջ Թիֆլիսահայ համայնքի dard ու ցավին, այսպես ասած, ոչ էլ ավելի իրազեկված էր արդեն։ Նստելու տեղը չկա, այդտեղ կանգնած ենք սպասում, ունեմի նստարան չկա։ Տարեսկին էր 70-նած եւ ես անթաթ քե մտածում էի որ գնանք այնտեղ մի քիչ ավելի հերուները նստարան կ, բայց մեն ժամանակ իրենքն էր առաջարկում էին որ տիկին կարապետյան, այսքան կանունացեք գնանք մի քիչ հանգստանանք, ասում էր՝ բա որ հենց այս րոպեին զանգեցին։ Ով գիտի, չէ, իրավունք ունենք էստեղից հեռանանք։ Կսпасենք ոչինչ։ Անցավ 3 ժամ։ 3 ժամ էր անցել արդեն։ Պահագին մտեցանք եւ ասեցինք բաղկացնել ժամանակ ասեցինք միգուցե մի հատ հիշեցման կարգով մի հատ միզան եւս անենք հայր արտակից գոնե իմանանք եթե որը օրինակ ժամը վերցրել եւ դա ասենք մի 3 ժամ հետո է է լավ ինչի ենք այդտեղ գնում աց գնանք սբոսնենք մի քիչ կնստենք դիկին կարապետյան ուզում էր մոնվարը մայր տաճարում միջավես քշիր ջենք Միշել քաղաքստանա մեր նշանակված ժամին կգանք եւ դա էր արդեն մեր միտքը որ ուղակի ճշտենք թե արդյոք ժամադրություն կա որ ժամի համար է պահակին խնդրեցինք նորից կապվեց գիտեք հերախոսը այնքան բարձր լսելի էր ինքը որ պահակը խոսում էր դեր առաջի զանգի ժամանակ դա արդեն նկատել էինք Ինչ որ խոսում էր, մենք կողք կանգնած լսում էինք, թե հայր արտակը ինչ է պատասխանում։ Ուրեմն, նորից մոտնենք եւ երբ որ միացավ հերախոսը, պահակը ներկայացեց, որ Տիֆլիսից եկած այդ քինը դեռ սпасում է եւ այդ տղան, որ ուղեկցում է, իրենք երկուսով դեռ սпасում են։ Արդյոք միապարի հետ ժամադրություն ճշտվեց, կընտունի, երբ կընտունի։ Ուրեմն հերախոսի մեջ լսեցինք հետեւյալ՝ շատ པարզ մոտ էին կանգնած, շատ པարզ լսվեց հետեւյալը։ Արա դրանք հլըտեղ են։ Արա դեհասա՝ «Ռադը լեն գնան է»։ Ճիշտ ես խոսքերը։ Տիխին կարապետյանը ակնթարթի մեջ մի բան որ արեց հետեւյալն էր։ Երախոսը պահակի ձերքին էր։ Ինքը մտեցավ uğակի պահակին ավելի մոտ, որ իր խոսքը լսելի լինի։ Եվ երևի մի քանի շատ փոքր տարածության վրա միայն ասաց է տեվյանը. «Ապրես, տղա ջան, ապրես»։ Ավartվեց ներ սпасումները դարբասի արխիվ կանգնած հրաժեշտ տվեցինք պահակին որ շատ նեղված վիճակում էր մարդկայինորեն պահակը շատ էր նեղվել հրաժեշտ տվեցինք եւ քայլեցինք դեպի մայր տաճար որտեղ որ, որ ուզում էր իսկ զբանը տիկին Եկատերինա Կարապետյանն ուզում էր մոնվարել լուրը ենք ասել ես ես խոսք չունեի Ես ինքս այն շատ ված է ես գում։ Կարծես ես ալի մեղքի բաժին ունեմ, որ մենք այդ պիսին ունենք։ Ամարտը 100ավոր կիլոմետր էր իր առաջացած տարին ճանապարհը կտրել։ Ինչ հույսով եկել հասել եւ ինչպես վերջացավ։ Երբ որ հասանք Զանգակատան մոտ կանգնեց Ես սպասում եմ, որ հիմա պիտի մտնենք եկեղեցի, դուրսը կանգնած ենք։ Չի խոսում։ Անցավ մի քանի ակնթարթ։ Ասաց. Ես էստեղ մամ չեմ վարի։ Ասաց. Որոնցին սպասելու ինքը առաջ գնաց, ես հետ եվեցի իրեն։ Եվ դուրս եկանք։ Դուրս եկանք վանկից, դուրս եկանք եկ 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 ճեմясնից հասանք Երևան։ ը սա ակամա հիշեցի այս դռագը սա կապչունի բնականաբար սա հանդիպում չէ հանդիպման փորձ է բայց հիշեցի նորից այս ընթանուր կաթողիկոսներին վերաբերող հուշերից ծիրին մեջ, հա, ինչպես սիրում են ասել մեր հոգեվարականները ը որ նույնպես շատ ծանր ողջ է Նիկատեյինա Կարապետյանը 80-ին մոտ ողջ է հիմա շատ ակտիվ է մեր հայկական պատմական հուշարձանների կամավոր պաշտպանն է Թբիլիսիում ᱩші ᱩշով հետևում է գերեզմաններին վերայի գերեզմանոցի որտեվ վերաթաղումներով վրացածում են այդ գերեզմանոցը ամեն մի հայկական տապանակարի հայ հանգուցյալի գերեզմանատեղի համար քանկե տալիս պատերազմի անում։ Գիտեմ, մինչև հիմա հակառակ իր առաջացած տարիքին ինչ գործերի մեջ է, չի ուսադվել։ Իր գործում մասնակցությամբ է դա, գիտեղին, որ Ալեքսանդր Մանթաշյանի աճյունը վերա հուղարկավորվում է։ Բանկի վոտատակ մի վայր էր դա, այդտեղից գիտեին որտեղ ուրեմն իշխանավորությամբ այդ գործը կատարեցին այսինքն ազգային դաշտի մեջ շատ ակտիվ անznավորություն էր եւ է բայց ի՞նչն է որ ինստիտակամաստիպեց դիպ, որ այս պատմությունն էլ հիշեցի ու պատմեցի ուղղակի ես ուզում եմ այս վերջին հուշերը որ մեր քաթողիկոսներին էր նվիրված ամփոփելով ሳይល հավելյալ անշուշտ այս պատմությունն է ամփոփելով ուզում եմ ասել հետեւյալը որտեղ հարցեր կան որ տրվում են եւ օրինակ ինչու հիմա նպատակն ինչ է այդ հուշերը ինչի՞ էր պետք առհասարակ պատմել ես մենակ մի նպատակ ունեմ այո աննպատակ չեն այս հուշերը հուշերը դիմա պատմելը մի օր պիտի պատմեի անշուշտ բայց երբ էլ որ պատմեի նպատակը գիտեք որն է ես չեմ ուզում որ մեր քաթողիկոսները գαλλիկ քաթողիկոսները գոնե լինեն այնպիսին ինչպիսին ունեն կամ ունեցել են ես այս պատմությունները երբ որ պատմում եմ թակոմ մեջից մի հույս են պահում որ մեծոջը կաթողիկոսները լինի, կիլիկիո լինի, եչմիածնի, օրինակ։ Այս պատմությունները լսելով մի քիչ կկարևոր են համեստությունը։ Մի քիչ ավելի իրենց իսկ հոտին կմտածեն, որ այդքան կտրված որ կան, ճիշտ չի։ Ինձ իսկ հոտին ավելի մոտ կը բահեն իրենց, ավելի մոտ եւ ավելի համեստ։ ը մի բան որ եթե ես բացսական եմ ներկայացրել իմ հուշերից մեջ, հենց այս երևույթներն եմ նկատել՝ անհամեստությունը ժողովրդից սեփական հոտից կտրված լինելը։ Այս վիճակը ինչ չի գոհացրել։ Ես ուզում եմ որ մենք ունենանք ժողովրդական ազգային կաթողոսներ կաթողոսներ որոնց համար սեփական հոտի հոգսը geryaguin խնդիր կլինի որոնց կանքը ամեն ապրած օրը սեփական ազգի համար կլինի ոչ թե անձնական կամ այն կառույցի որ, որոնց որի պետն են իրենք դոբավարարքի ը իմ ཐակուն հույսերս որ մեջս ունեցել եմ եւ երեւի դրանց դրդտմամբ էլ 9 օգոստոսին նվիրված այս հույսերի շարքը հրաապա հրաապարակել եմ այսինքն հանրության սեփականությունն եմ դարձրել աստորեն հենց եթե մի նպատակ է դիտ appended հենց սա է Իհարկե ես չեմ որ ես ով եմ որ, որ բամ պիտի սովորեցնեմ բայց եթե մի կաթիլ մի կաթիլ ուղղակի նույնիսկ թե կս վրթովելու պատճառով կամ չգիտեմ եթե ես դրդել եմ որ մեր գործող կաթողիկոսները մահացածները մահացել գնացել գործող կաթողիկոսները թե իրենց եւ թե մահացած կաթողոսների ու շրիս հետ կապված եթե մի կաթիլ համեստություն ավելացնելու ճանապարին օկուտ կքաղեն ես լյուլի բաղարարված կլինեմ որովհետև դրանից ոչ մի այն մեր ազգը քշահի այլև մասնավոր հենց իրենք քշահեն որովհետև կլինեն ավելի ժողովրդական ամեստությունը իր հետևից বেরում է ժողովրդականություն։ Մենք դրա pakasը զգում ենք։ Ճիշտն ասած, մենք դրա pakasը զգում ենք ոչ միայն մեր հոկեյորականության կեցվածքի մեջ, եւ իրենցից ենք սпасում։ Մենք նաեւ աշխարհի կարաշնորթներից սпасում ենք նույն կեցվածքը մեր աշխարհիկ առաջնորդներն են ցավոք սրտի համեստությամբ չեն փայլում մեգմասած, մեծ մասամբ։ Բոլորի համար չի։ Օկեյորականների հետ կապված էլ բոլորի համար չի։ Ես օկեյորականներ եմ ճանաչում, որ ինձ համար օրինակելի անձնավորություններ են իրենց ցործով, իրենց համեստությամբ, իրենց ժողրդականությամբ, բայց Չգիտես ինչու, քանի որ ընդհանուր մտնոլորտ այդ պիսին չի, մեկուսացած եւ կարծես մի կողմ դրված լինեն։ եւ ուրեմն թե հոգեվորականների, թե աշխարհի անձանց մոտ այս խնդիրը ես տեսնում եմ։ Աр հասարակ, այսինքն ճիշտ ասած այս խնդիրը լայն հաշվով մեր ամբողջ ազգի մեջ են տեսնում։ Ի, Մենք մեր եսը շատ բարձր է մեր շատ կարևորված է մեր եսը հայ մարդը շատ է կարևորում մի առանձնահատուկ խոնարում ունի սեփական եսի հանդեպ ᱥալավ բանի չի կարող բերել եւ բայց եթե պարս մարդը չի կարող եւ չի իմանում ինչ կերպ կարող է շտկել իր vorakները ապա հոգեորականները պետք է լինեն այն օրինակը, այն դրական, համեստ, ճարս լավ օրինակը ամեն ոլորտում, որ իրենց օրինակով սեփական հոտին ճիշտ ուղություն տան եւ բարձրացնեն։ Սկսած ծխելուց, եթե հոգեորականը ծխի, որևէ կերպ, որևէ գաղափար արդեն այդ հոգեորականից հոգի անթամը ծովորելիք չունի բարձապես։ Ինչ պիտի ստանա ծխող հոգեորականից։ Այսինքն այս ամբողջ այս հուշագրություն հուշերիս նպատակը լայն հաշվով մի փոքր մեր համեստանալու եւ ավելի ազգային լինելու նպատակ ունի։ Ես շատ եմ ուզում որ մեր ոճավորականությունը հազար 700 տարիների ընթացքում տակածած իր ապազգային խրամատներից դուրս գա։ Լավ դիրքավորվել է, հասկացանք, տեսնում ենք նկատելի ակնհայտ է, բայց դրա հետևանքով մեր ազգի արժանագրած հարատև նահանջն է ակնառու է։ Ուրեմն ազգային խրամատների մեջ պետք է փոխադրվել այդ խրամատները չեն գոհացնում ես դրանք ինձ կոնե չեն գոհացնում ես ինչ որ ասել եմ խոսքեր որոնք ցավ են պատճառել որոշ մարդկանց Խոսքեր, որոնք ընդունել են համարվել որոշմարտ կանց կողմից։ Ճշմարտությունը միշտ ճշմարտությունը երբեմն ցավ է պատճառում։ Սա էլ պետք է նկատի ունենանք, բայց կարևոր է, որ հաղթահարենք այդ ցավը,իշա, մեր ազգի բարձրացման։ Շնորհակալ եմ ձեր համբերության համար։ Ինչնոր հանդիպում։